Ina, ende ais mer ayne vor Yerevan, mia del vnsor avto Yerevan. Ha, et mer. Ai di merna, ens, peduk ren partser irak. Սահմանամերձ Սոտ գյուղի մանկապարտեզի երեխաներն են, 16-ն են, սիրով են հաճախում, ապահովված են ամեն ինչով, շենքը վնասներ չի կրել նախորդ տարվա ռմբակոծության ժամանակ, թեև գյուղում վնասվել էր ավելի քան 150 տուն և այլ կառույցներ։ Մանկապարտեզն ավելի շատ երեխաների ընդունելու հնարավորություններ ունի և այստեղ պատրաստ են հյուրընկալել հարևան գյուղերի մանուկներին, ցանկացողները շատ են, սակայն կա մեկ խնդիր։ Կողքի գյուղերի շատ ցանկություն կա, բայց ունենք տրանսպորտի խնդիր։ Իրարից 1-2 կիլոմետր հեռավորության վրա գտնվող գյուղերում շրջելիս ամեն քայլափոխի կարելի է հանդիպել կրակոցների հետքերի։ Նախորդ տարվա սեպտեմբերյան ագրեսիայի ժամանակ Սոտքի համայն կապետարանը ևս թիրախավորվել էր, արտաքին պատերին մինչ օրս պահպանվել են արկերի բեկորների հետքերը, սակայն վնասված կամ ամբողջությամբ փլուզված տների հիմնական մասն արդեն վերականգնվել և հիմնանորոգվել է։ Հիմնական մասը վերականգնվել է։ Կարելի ասել, ինչքան կարմիր տանիք եք տեսնում գյուղում, այդները բոլորը վնասված են եղել։ Կարմիր տանիքները փոխվել է Տաշիր բարեգործական հիմնադրամի կողմից, պետության տրված ֆինանսավորում կառուցվել է պատեր, պատուհաներ է փոխվել։ Մի քանի հատ կա հիմնովին պետք է նոր սարքվի, արդեն ծրագրեր կա, մի քանի հատ կա, որ մարդիկ իրոք սարքելու բաներ ունենք, լե մնացածա էլի, մի քանի մարդիկ չեն եկել։ Չէ, ոչ, իրանց վերանորոգված տներում ապրում են։ Սոտքի վարչական ղեկավար Սևակ Խաչատրյանի վստահեցմամբ այս պահին իրավիճակը հանգիստ է, բնակիչները կարողանում են զբաղվել իրենց գյուղատնտեսական աշխատանքներով։ Գյուղում այս պահին հանգիստ իրավիճակա, մարդիկ զբաղված են իրանց առօրյա գործերով, գյուղատնտեսությամբ հիմնականում ու անասնապահությամբ։ Այս պահին Վարդենիս խոշորացված համայնքում, որը ներառում է նաև ձեր նշած բնակավայրերը, բոլոր տեղերում ակտիվ ընթանում են գյուղատնտեսական աշխատանքներ են, հանգիստ է խաղաղա, ոչ մի խոչընդոտ չկա աշխատանքներ իրականացնելու համար։ Խոթունձն արդեն ավարտվել է, ընթացքի մեջ է կարու և ցորենի բերքահավաքը, բանջարեղեն են մշակում, հիմնականում կարտոֆիլ, Սոտքի և շրջակա գյուղերի բնակիչները աշխատում են տնամերձներում և դաշտերում, թեև թշնամին անկանխատեսելի է և ժամանակ առ ժամանակ խախտում է հրադադարը, սահմանապահ գյուղերի բնակիչներն օգտվում են նաև որոշակի արտոնություններից։ Սեփական հողերի վարկը չեն վճարում Սոտ բնակավայրի և մնացած երևի սահմանամերձ բնակավայրի, ովքեր ունեն արտոնություն, հոսանքի վարձի ինչ-որ մասնափոխատուցում, նման ծրագրեր կա։ Վարչական ղեկավարը հույս հայտնեց, որ մինչև տարեվերջ կլուծվի խմելու ջրի հարցը, շինաշխատանքներն ընթացքի մեջ են, սպասում են, որ գյուղը նաև գիշերային լուսավորություն կունենա։ Հարևան Ազատ գյուղում նույն ակտիվությունը չկա, երթևեկող հատուկենտ մեքենաներ են և գյուղի գործերով զբաղված սակավաթիվ մարդիկ։ Պատկերացնելու համար նշենք, որ այդ օրը գյուղում հանդիպեցինք միայն այս փոքրիկին և դպրոցի տնորենին։ Սահմանամերձ համայնքներում անկախ տհաճ հարևանությունից և անվտանգային խնդիրներից ապրում են իրենց առօրյայով, ջանք թափում իրենց հողի վրա, զբաղվում անասնապահությամբ ու մեղվապահությամբ, միաժամանակ պատրաստ պաշտպանելու իրենց բարձրադիր սահմանները, հանուն ապագա սերնդի, հանուն այս փոքրիկների, որոնք սիրում են իրենց տունն ու հայրենի եզերքը։ Ես Սոտքին եմ ապրում, Սոտքում շատ եմ սիրում։ 4 տարեկան եմ, ապրում եմ գյուղ Սոտքում, որտեղ մեր տունը լավն է, ես ստեմ սիրում ապրել։ Մենք ուզում ենք, մենք ուզում ենք, անապ երկինք, անապ երկինք, պայծառ է, պայծառ է խաղաղություն։ Էդուարդ Մխիթարյան, Համբարձում, Պապոյան, Գալա հեռուստաընկերություն։